Հայոց բանակի 25-ամյակին նվիրված համակարգային միջոցառումը հունվարի 28-ին սկիզբ առավ Գարեգին Նժդեհի անվան հրապարակից։ Տեղի ունեցավ զինվորական միտինգ զինտեխնիկայի ցուցադրությամբ։ Ուղի 25 տարի առաջ, հունվարի 28-ին կազմավորվեց Հայոց ազգային բանակը։ 1991 թվականի կառավարության որոշմամբ մինիստրների խորհրդում ստեղծվեց պաշտպանության պետական կոմիտեն, իսկ հոկտեմբերի 5-ին նախագահի Ռամանով պաշտպանության նախարար նշանակվեց Վազգեն Սարգսյանը։ 1992 թվականի հունվարի 28-ին պատմական որոշում ընդունվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության վերաբերյալ, որը փաստորեն Հայոց ազգային բանակի ստեղծման ազարարն էր։ Լինելով պաշտպանության նախարարի պաշտոնում, նախագահ Սերժ Սարգսյանը այսպես է բնութագրել բանակի անցած ճանապարհը. «Մեր բանակը պատմական ժամանակահատվածում անցնելով ծանր փորձուներ, պատերազմելով և բանակի խաղաղ կառուցմամբ թերցվել է և դարձել մեր անկախության գլխավոր երաշխիքը և այսուհետ հպարտության և ներշնչման աղբյուրը»։ «Մեր բանակը ձևավորման օրվանից թերցվել է պատերազմի կրակների մեջ, նա ծնվել է որպես ժողովրդի ապրելու և ազատագրվելու կամ որպես նրա հույսերի, իղձերի և անմահության գրավական»։ Հայոց բանակի ձևավորումը ճակատագրի բերումով ընթացավ պատմական մեր հայրենիքի մաս կազմող Արցախ աշխարհի ազատազրկման համար մղվող մարտական գործողությունների զուգահեռ։ Դա է պատճառը, որ մեր բանակն այսօր տարածաշրջանի ամենամարտունակ բանակի պատվաբեր համարումն ունի, իսկ նրա տոնը մեր ժողովրդի ամենանվիրական տոներից մեկն է։ Յուրաքանչյուր ազգի պատմական կարևորագույն պայմանը բանակն է։ Բանակում ծառայել են մեր պարտքը, իսկ Հայոց հաղթանակած բանակում, որը Հայաստանի Հանրապետության առաջին և հիմնադիր կառույցն է, ծառայելը պատասխանությանն է ու պատիվ։ Մենք միշտ էլ ականատես ենք եղել այս զինվորի նվիրատության ու ազնազողությանը, ինչն այսօր նոր սերնդի մեջ սերմանվում է մեր ընդհանուր գործունեության արդյունքում։ ՎԿ-ն ապրիլյան 100-ամյա մարտական գործողությունները, որի ժամանակ իրենց քաջությամբ ու հայրենիքի նվիրատությամբ փառքի ու անմահության ոսկե էջեր գրեցին մեր 18-ից 20 տարեկան հերոս զինվորները, սովորական շարքային ժամկետային զինծառայողները, որոնք գործած անասելի սխրանքները ամենույն սովորական չէին, պակաս քաջություն և ազնվության չցուցաբերեցին մեր սպաները, ովքեր կենաց մահու կռիվ մղեցին թշնամու դեմ, իսկ ազգովին մեր համախմբվածությամբ չզարգացրեցինք թշնամու վտանգը։ Չնայած ցնարատ եղանակին Բաղապուրջի հուշահամալիրում տեղի ունեցավ ծաղկեդրման արարողություն, կապանցիները հարգանքի տուրք մատուցեցին հող հայրենիի համար զոհված տղաների հիշատակին։ Մշակույթի կենտրոնում կազմակերպված հանդիպման ընթացքում ներկաներին Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանի շնորհավորական ուղերձը փոխանցեց մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Ռուդոլֆ Սարգսյանը։ Սյունիքի մարզպետարանի աշխատակազմի եւ անձամբ իմ անունից շնորհավորում եմ բոլորիս բանակի օրվա կապակցությամբ։ Մեր հանրապետության անկախության ծննդառած եւ փառահեղ հաղթանակներ կերտած Հայոց բանակը բոլորում է իր հիմնադրման 25 տարին։ Այն ստեղծվել և մարտական անցալի ուղի է անցել հայ ժողովրդի մակարումների ու հավաքական կամքի
մեր ազատության ու անկախության համար նահատակված հերոսների արյան եւ նրանց գործը շարունակող բազում նվիրյալ երկրապահների ջանքերի շնորհիվ։ Հայոց բանակը, որ նորանկախ Հայաստանի ամենաարժեքավոր ու նվիրական ձեռքբերումներից է, այսօր ոչ միայն երաշխավորն է մեր անվտանգության եւ սահմանների անձեռը մխելիության, այլ էլ իր մարդունակության շնորհիվ դարձել է տարածաշրջանում անվտանգության ու կայունության ապահովման կարևորագույն գործոն։ Այս ձեռքբերման համար մենք մեր խոնարհումը եւ մեր երախտագիտությունն ենք հայտնում Հայոց բանակի բոլոր զինծառայողներին եւ աշխարհազորայիններին, ովքեր անցած տարվա ապրիլյան պատերազմում վերստին ապացուցեցին, որ հայ մարդիկի ոգին անկոտրում է, իսկ նվիրվածությունը անսահման։ Ցանկանում ենք նաև մեծարման խոսք ուղել հայ մայրերին եւ բոլոր նրանց, ովքեր անցած 25 տարիների ընթացքում իրենց նվիրումով ու ամենօրյա անխոնջ աշխատանքով նպաստել են մեր բանակի մարդունակությանն ու հզորացմանը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի զինվորականներ եւ երկրապահներ, կրկին շնորհավորում ենք այս փառապանց տոնի արդիվ, մաղթում խաղաղ երկինք եւ բարօրություն։ Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյան։ Շնորհավորական խոսքով հանդես եկան նաև Կապանի հոգևոր հովիվը, զինվորականներ։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս իսկապես այս համազգային տոնի կապակցությամբ, որովհետև Հայոց բանակի կայացումը դա իսկապես համազգային իրողություն է։ Եվ չեմ կարող այսօր չհիշել բոլոր այն հայորդիներին, ովքեր ջանք ու եռան չխնայեցին, որպեսզի իրողություն դառնա Հայաստանի Հանրապետությունը, մեր պետականությունը եւ իրողություն դառնա մեր Հայոց բանակը, որովհետեւ հայ ժողովրդի գոյության երաշխիքը դա Հայոց անկախ պետականությունն է եւ հայ զինվորը։ Պողոս Առաքյալն իր գաղատացիներին ուղված թղթի վերջնաբանում խոսում է Խաչի մասին եւ պարծանում Խաչուին, Խաչով ասելով, թե «Քավ լիցի, եթե ես պարծանամ որևէ այլ բանով, քան մեր Տեր Հիսուս Քրիստոսի Խաչով»։ Եվ որպես քրիստոնյա ժողովուրդ այսօր մենք էլ հիշատակության արժանի լուսավոր էջեր ենք արձանագրել մեր պատմության մեջ, եւ հարկն է, որ այսօր մենք մեծարենք, հիշենք բոլոր նրանց, ովքեր իրենց մասնակցությունն են ունեցել մեր պետականության կայացման գործին։ Մենք չենք կարող չհիշել նաև 2016 թվականի ապրիլ ամսվա Քարոռիա պատերազմին ընկած մեր բոլոր հայորդիներին, ովքեր ևս մեկ անգամ ապացուցեցին մեր թշնամուն, որ մենք հայ նահապետի հետնորդներն ենք, մենք Տիգրան Մեծի հետնորդներն ենք, ով իր ժամանակին կարողացավ ծնկի բերել հռոմեական հզոր կայսրությանը, մենք Սուրբ Վարդանի զինվորներն ենք, մենք Հայոց պետականության կերտողներն ենք եւ մենք արժանի հետևորդներն ենք մեր հայրերի, որովհետեւ քաջերի սերունդները քաջ են լինում եւ մեր թշնամուն մենք կարող ենք պարտադրել միայն մեր կամքը, երբ մենք կլինենք միասնական եւ ուշեղ։ Եվ ավարտելով խոսքս, ուզում եմ ուղել մեր սիրելի զինվորներին. Սիրելի զինվորներ, հավատացած եղեք, որ մենք ձեզ շատ ենք սիրում։ Ձեզանից յուրաքանչյուրը մեզ համար թանկ է, մեր մաղթանքն ու աղոթքն է, որպեսզի Աստված պահի պահպանի մեր սրբազան երկիրը խաղաղության մեջ։ Սակայն մաղթում եմ ձեզ, որ այսուհետ հարկ եղած դեպքին, երբ թշնամին նորից կփորձի ընկճել մեզ, վստահ եմ, որ դուք արժանի հակահարված կտակ մեր թշնամուն, ապացուցելով, որ մենք միշտ էլ մարդունակ ենք և զենքի տեսակով կամ քանակով չէ, որ հաղթում են, այլ առաջին հերթին հաղթում են մտքով, հավատքով և կամքով։ Այսօր Նժդեհյան Արթուագույն Սյունյաց աշխարհի մարզկենտրոն Կապանի այս հյուրընկալ հարկի ներքո հավաքվել ենք միասին տոնելու Հայոց ազգային բանակի հովեգյանը։ Բոլորիս ասենք շնորհավոր, քանզի որ տոնը ոչ միայն բանակային է, այլ նաև համազգային, քանի որ բանակը ծնվել, ապրում և արարում է համազգային դրկից ժողովրդի հոգացության և ուշադրության ներքո։ Հայոց զինուժը ոչ թե տարիների, այլ դարերի, հազարամյակների նախապատմություն ունի։ Այն պատահական կամ արկածախնդիր որոշման արդյունք չէ,
Այն պարզապես զինված մարդկանց խումբ չէ։ Այն պարզապես նույն համազգեստը և նույն գույնի համազգեստ կրողների հավաքական ուժ չէ։ Այսօր բանակը հանդիսանում է ոչ միայն մարդական, այլև համազգային ուժ, ժողովրդական կամքի օրինական խորհրդանիշ, պետական կեցության կարևորագույն հենարան, պատվի, արժգային իդեալների և ավանդույթների կրող, պետականության պահպանման և ասպետականության ներկայացուցիչ, գաղափարական հավատարմության և ավանդույթների կրող ու սկիզբ, քաղաքականության գրանիտի հիմք, պետության և պետականության հայրենասիրական դպրոց, հայոց պահանջատիրության այցեքարտ ու հարձակվին նվիրված դրոշ, անվտանգության անփոխարինելի երաշխավոր և վերջապես տարածաշրջանի կայության պահպանման կարևորագույն գործոն ու երաշխիք և մեր լինելիության ու կարողության գրավական։ Հայոց բանակի ստեղծումն ու կայացում գործում մեծ նշանակություն և ավանդ են ունեցել Սյունյաց աշխարհը, ի դեմս Կապանի ազգաբանակության և զորամասի մարդիկների, ովքեր սեփական եսը ցածր են դասել համազգային եսից, ովքեր անկախ ու ազատ հայրենիքը վեր են դասել կենցաղային բարեկեցությունից, ովքեր տվել են մեր ապագայի համար ամեն ինչ ամենաթանկագինը, սեփական կյանքը, սեփական արյունը, ընտանեկան երջանկությունը, բարեկեցիկ կենցաղը և այլն, քանզի դրանք դա արել են գիտակցաբար հանուն ընդհանուր նպատակի ոչ թե անձնական շահի, հանուն այս օրվա և վաղվա սերնդների բարեկեցության։ Հայոց ազատամարտի տարեգրությունը փառքով են ուծել նաև Կապանի և կապանցի մարդիկները։ Փառք նրանց, ովքեր հերոսացան, խոնարհում նրանց ընտանիքներին և շիրիմներին, փառք ապրողաց և արարողներին, ովքեր փարոս են մեր ապագայի համար, փառք մեր բնակչության ու ազգի, որ փորձությունները երբեք չեն կարողացել կործանել, այլ կոփել են միայն Սյունյաց աշխարհին և իմ ազգս Հայոց։ Մենք ուժեղ ենք միասին, և ավա հաղթանակները մերն են լինելու։ Այսօր էլ մեր զինուժը սխրանքի անօրինակ դրսևորումներ ունի, դա մենք համոզվեցինք Ապրիլյան պատերազմի ժամանակ։ Թող սեփական այբուբենք չունեցող, կեղծ պատմություն հնարող և հորինող մեր թշնամիները հայի ուժի հետ երբեք կատակ չանեն։ Թող վերջնականապես մեր հայրենիքը հասնի իր նպատակներին, թող հակառակորդները հասկանան, որ ամեն առյուծ է և ամեն առյուծ հաշնարած ոչխարներին կարող է ողջացնել հազարավորներով։ Թող հայի ոգին անկոտրում մնա, թող հայոց հողը տնքա միայն գառնան զարթոնքի ժամանակ, թող պայթյունները լինեն բողբոջների, ծափուցի կարղի ու ծաղկունքի, թող ճիչերը ավետեն միայն նորածինների ծնունց, թող արդյունքները լինեն զուտ երջանկության, թող երկնքում երևացող ամպերը խաղաղության աղավիներ երամներ լինեն միայն։ Մեր զգոնություն մենք կարողանանք պաշտպանել և հարատևել մեր ազգի գոյությունը, ունենանք հաջողություններ բոլոր ասպարայզներում։ Այս ամենի համար բոլորին հայտնում եմ շնորհակալություն, մաղթելով ձեզ ամենաբարին։ Ներկաներին շնորհավորեց նաև Կապանի քաղաքապետ Աշոտ Հայրապետյանը և տոնի կապակցությամբ մի խումբ զինվորականների շնորհակալագրեր ու նվերներ հանձնեց։ Միջոցառման հանդիսավոր մասի ավարտից հետո տեղի ունեցավ բանակի տոնին նվիրված համերգ։